Հարգելի հայրենակիցներ, այս քառօրյայի ներկայացված հարցերի քննարկումը մենք սկսեցինք ազգային ճգնաժամ եւ կառավարության ձախողում «Պատիվ ունեմ» խմբակցության նախաձեռնությունից։ Եվ իրականում բոլոր ելույթների ընթացքում եւ նաեւ մեր խմբակցության կողմից ներկայացված մենք եւս մեկ անգամ հաստատեցինք, որ իրավիճակը, որը որ ստեղծվել է Հայաստանում, համապատասխանում է այդ ամենին։ Միայն եթե վերցնենք Արցախի բռնագաղթեցումը, այն ողբերգությունը, որը որ բերվել է Արցախի վրա, միանշանակ հասկանալի է, որ ոչ միայն ճգնաժամ է, այլ արհավիրք է մեր համար, Արցախի ժողովրդի համար, պատմականորեն հազարամյակներով իրենց օրանում ապրած ժողովուրդը տեղահանված, ցեղասպանություն իրականացվեց Արցախի ժողովրդի նկատմամբ։ Եվ այս ամենը կառավարման ձախողման արդյունք է։ 2018 թվականից քաղաքացիական պայմանագիրն է մեծամասնորեն ղեկավարում Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ իհարկե ինտեգրված այն ժամանակ համակարգով Արցախի Հանրապետությունը։ Եվ դրան եթե ավելացնենք այն իրավիճակը, որը որ ստեղծվել է այսօր, եւ ժողովրդավարության, իրավունքի գերակայության, խոսքի ազատության, այն բռնաճնշումների, բռնի ուժի կիրառման, ընդդիմության ներկայացուցիչների կամ այլ կարծիք ունեցող մարդկանց նկատմամբ բիրտ ուժի կիրառման խնդիրները, կարելի է ասել, որ իրականում կառավարման խնդիրներ կա Հայաստանի Հանրապետությունում։ Չի կարող լեգիտիմ կառավարիչը, որը որ ուժը ամեն ինչը իր ձեռն է, ամեն ինչի նկատմամբ, ամեն ինչի համար բիրտ ուժ կիրառել, պառկեցնել գետնին, չգիտեմ, ազգային անվտանգության ծառայության ալֆա խմբերը ուղարկել, դատավարություններ իրականացնել, որոնք որ միակողմանի են, շինծու են շատ դեպքերում, հաշվել լեգիտիմ, որովհետև ուժ ունեցող անձնավորությունը իր առաջին հերթին առանձնանում է իր մեծահոգությամբ, ոչ թե ուժով։ Ընդ որում այնպիսի խմբերի, ընդ որում այնպիսի ստորաբաժանումների, որոնք որ մարտի դաշտում շատ-շատ դեպքերում թողել են մարտի դաշտը, բայց այսօր խաղաղ պայմաններում բոլորը կտրիճ են կընտրել։ Ընդ որում նաև դատաիրավական ամբողջ համակարգի, որոնք որ պետք է գործունեություն ծավալեին 44 օրյա պատերազմի ընթացքում, իրենց պարտականությունները կատարելու, կարգ ու կանոն հաստատելու համապատասխան միջոցառումներով։ Այս իրականությունը իրական է, հարց եք տալիս, իրական է։ Անկախությունը իրական է եղել Հայաստանի եւ Արցախի հետ միասին ինտեգրված իրավիճակով։ Եվ այսօր պետք չէ խեղաթուրել այն փաստերը, որ նորօրյա պատմության ընթացքում, երբ որ Արցախը եղել է մեր պայքարի կենտրոնը, պայքարի առանցքը, Արցախը ինքնորոշվել է այնպես, ինչպես որ ինքնորոշվել են Խորհրդային Միության շատ-շատ հանրապետություններ, այնպես ինչպես Ադրբեջանը, եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը երբևիցե կապ չի ունեցել Արցախի ինքնորոշման հետ։ Պետք չէ խեղաթուրել։ Այդ պայքարը եղել է հայ ժողովրդինը, այդ պայքարը եղել է Արցախինը, եւ հաղթանակից հետո, հաղթանակ, որը որ տարվել է ճգնաժամային պայմաններում, եւ շրջափակման, եւ երկրաշարժի, եւ մեզ պարտադրված պատերազմի, մենք կարողացել ենք հաղթել, այնուհետև բանակցությունները այդ ուղղությամբ շարունակել։ Հիմա ռեալ անկախությունը Արցախի հետ միասին եղել է այն ժամանակ, ոչ թե պարտությունից հետո, երբ որ դուք ասում եք թրքահպատակ, չգիտեմ ինչ արտահայտություններ եք անում, ռեալ անկախությունը եղել է այն ժամանակ, ոչ թե հիմա Ադրբեջանի կողմից պարտադրված ճնշումների ներքո համապատասխան քայլերի գնալը։ Սա կառավարման խնդիր է։ Ի դեպ, կառավարման խնդիր է, հարգելի հայրենակիցներ, երբ որ այստեղ ելույթների ընթացքում Ազգային ժողովի ղեկավարությունը անդադ միջամտում է, քննարկում, տարբեր խոսքեր խոսքեր ասում, խանգարում, խրախուսում այն բոլոր ելույթները, որոնք որ իրենց մեջ պարունակում են ուրեմն վիրավորանքներ ընդդիմության նկատմամբ, անվայել խոսքեր ասել, ինչ է նշանակում, ասենք, մկան ծակ, ինչ է մտնել, ինչ է նշանակում այստեղ լինեիք, տեսնեիք վարչապետը ոնց է ձեզ պատեպատ տալու։ Մեկը լինի այս ամբողջ բաց թողումների համար, այս ճգնաժամի համար պատեպատ տա նույն վարչապետին։ Չգիտեմ, պատեպատ տալը այն խոսքը չէ, բայց այն ամենայնիվ գալու է ժամանակը եւ այս բոլոր կատարված հանցագործությունների համար պատասխան են տալու մարդիկ, որոնք որ իրականում քայլեր չեն ձեռնարկել, որպեսզի Արցախի վերաբերյալ բանակցությունները շարունակական լինեն եւ հասնեն հաջողությունների։ Շատ եք խոսում, ասում հետեւյալը, բա լուծեիք Արցախի հարցը։ Գիտեք թե հեշտ է բանակցությունները վարելը։ Գիտեք թե հեշտ է այնպիսի երկրների, այնպիսի թշնամական տրամադրությամբ երկրների հետ բանակցություններ վարել, ինչպիսին մեր երկու հարևաններն են, թուրք-ադրբեջանական տանդեմը։ Եւ այդ բանակցությունների ընթացքում ստեղծել մի այնպիսի ներուժ, որի առանցքում, որի հիմքում միանշանակ Արցախի ինքնորոշումն է եղել։ Ինչ էլ ուզում է դուք ասեք, ինչ էլ ուզում է այստեղ հակաճառեք եւ այլն, եւ այլն, Արցախի ինքնորոշումն է եղել եւ պետք է այդ բանակցությունները շարունակվեր։ Երևի թե պարոն Քոչարյանը քննիչ հանձնաժողովի ընթացքում, աշխատանքի ընթացքում համապատասխան եզրակացություններ արել է, ինչից սկսեց պատերազմը։ Պատերազմները սկսում են այն ժամանակ, երբ որ բանակցությունները, քաղաքական գործընթացները ավարտվում են։ Եվ իրարամերժ հայտարարությունները, սադրիչ գործողությունները, որոնք որ տեղի են ունեցել 20 թվականին, բերել են նրան, որ հիմնական հանցագործը Ադրբեջանը, իրենց խոսքերն են, որ տեսել են, որ Հայաստանի Հանրապետությունում ոչ ադեկվատ կառավարում է իրականացվում, մերժվել է բանակցային պրոցեսը եւ այդ իրականության մեջ իրենք սկսել են պատերազմը։ Իրենք են հանցագործը։ Իհարկե այսօր մենք էլ ենք խաղաղություն ցանկանում, ոչ մեկը չի ուզում զոհեր լինեն, բայց այդ խաղաղությունը, այդ ամեն ինչը պետք է լինի իրատեսական։ Արցախի հետ կապված այստեղ խոսում ենք, ասում ենք, որ Արցախի հարցը լուծված էր։ Արցախի հարցը լուծվել էր ռեալ, բայց բանակցային գործընթացը պետք է շարունակվեր։ Շարունակվեր, որպեսզի մենք հասնեինք հաջողությունների։ Եթե դուք եք ձախողել, ձեր ղեկավարն է բանակցային գործընթացը եւ իրեն տված առաջարկությունները, թեկուզ փոխզիջումային, մի խանգարեք, խնդրում եմ, թեկուզ փոխզիջումային տարբերակով հասնել հաջողությունների։ Այս իրականության մեջ, երբ որ մենք տեսնում ենք, թե 44 օրյա պատերազմի ընթացքում ինչ է կատարվել, ես նորից ասում եմ հետեւյալը, որ բանակը ի վիճակի է եղել պաշտպանել մեր հայրենիքը։ Հակառակորդը գլխավոր հարվածի ուղղությամբ հասել է մինչև Շուշի, ուղիղ գծով 52 կիլոմետր, մինչև Սև լճեր Գորիսի 92 կիլոմետր, մինչև Գորիս, Կապան եւ Մեղրի այդ հատվածները 80-85 կիլոմետր այն ուղղությամբ, որտեղ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է մոբիլիզացնեին, բանակին թիկունք կանգնեին, որովհետև 285 կիլոմետրից, ինչպես էլ խոսեք, 265 կիլոմետր մեկ ամսվա ընթացքում պահպանվել է։ Եվ հիմա այսօր դատվում է միայն բանակը։ Ինչու՞։ Ինչու՞, որովհետև եթե պետությունը մարտնչում է, պետությունը պատերազմի մեջ է, եւ ես այդ հարցը տվել եմ իրավապահ մարմիններին։ Խնդրում եմ ինձ ասեք, քրեական գործերից, հարուցված քրեական գործերից, քանիսն են վերաբերում բանակին, քանիսը այլ գերատեսչություններին։ Ոչ մի պատասխան մենք չենք ստացել։ Եվ այս ամենը եւ այսօրվա ձեր բոլոր ելույթները շեղելն է այսօրվա իրականությունից։ Հետևանքը, հետևությունը մեկն է, քանի որ մենք գտնվում ենք նաև որոշակի այն ժամանակահատվածում, որ քաղաքական ուժերը, ձևավորում են համապատասխան բևեռներ, համապատասխան աշխատանք են տանում, պետք չէ թույլ տալ, որ ազգային ժողովում այսպիսի հարաբերականության մեծամասնություն լինի, որը որ չի կարող Ավարտվել է ձեր ժամանակը։ արդար, ազնիվ գնահատական տալ այն իրականությանը, որ այսօր իրականում գոյություն ունի։